Ինչպես գիտեք, նշվում է, որ եկող տարի 2020 թվականից Հայաստանում երկու դիակիզարան է գործելու։ Հա, դիակիզարանների անհրաժեշտությունը, հա, արդյոք սրանով մենք կկանխենք այդ բղծելը գերեզմանների, մի խոսքին ասե, որ անգամ գերեզմանների նայելուց մահից հետո էլ ակնհայտ, որ մարդիկ հավասար չեն։ Գիտեք ինչ, սովորաբար ասենք, երբ որ դիակիզում են, մոխիրը տալիս են, եվ հաճախ մարդիկ ասենք, ոչ թե գերեզման են գնում, այլ իրենց խոսքը սիրում են մարդիկ խոսել հանգուցյալների հետ։ Դա վկայությունը հանգուցյալների մշտական հայտնվել է մեր երազներում։ Կորցրած մայրը, կորցրած հայրը, անընդհատ գալիս են, խոսում են կենդանի։ Դա նշանակում է յուրահատուկ կարոտ կա։ Ես մայրս քան տարի արդեն մահացել 2005 թվականից մինչև։ Ամեն օր ես տեսնում եմ, ամեն օր զրուցում ենք, ամեն օր դա ինչ-որ այդ պահը ուրեմն այդպես է լանալում, բայց այստեղ մենք խոսեցինք, որ մի ուրիշ հանգամանք կա այստեղ։ Շատ հնարավոր է 50-100 տարի հետո մարդու ոսկորից, հիմա էլ են այդ բան են անում, հնարավոր լինի տվյալ մարդու վերակենդանացնել ԴՆԹ-ի միջոց, ԴՆԹ-ն վերցնել, ոնց որ այն բանը չէ, ԴՆԹ-ի միջոցով դա հնարավոր է վերականգնել այդ մարդուն։ Նույն անձը չի լինի բնականաբար, բայց նրա կերպարը կունենա գոնե կենսաբանական մակարդակով։ Այսինքն այդ բանը այսօր էլ կարող է արվել, այսօր էլ են արվում, այսօր ուղղակի թույլատրված չի շատ բան է, բայց մարդու ոսկորից վերցրած ԴՆԹ-ով հնարավոր է նրա ԴՆԹ-ն է պետք։ Հնարավոր է նրան այդ գենային ինժեներիայի միջոցով հնարավոր է, ինչ որտեղ դա փաստորեն դառնում է անմահության ինչ որ մոդել, ձև, և ահա այդ այրելուց բնականաբար վերանում է այդ ամեն ինչը, և ահա այդ տեսակետից օրինակ ես գտնում եմ, իսկ մնացած առումներով այստեղ մեկ է ինչ որ ժամանակ սկսելու է, ինչ որ, այո, ինչ որ ժամանակ սկսվելու է տարածքի համար, զուտ տարածքային, այո, ինչքան ասենք 50 տարի հետո կարող է սկսել, բայց անպայման սկսվելու է, այդպիսի բան ամբողջ աշխարհում կա, տարածված է, Հնդկաստանում է 1000 տարի, որտեղ նրանք լրիվ հոգեբանական առումով էին մտածում, այո, հոգին ընդհակառակ ազատվում է մարմնից և գնում, այլ մարմին է մտնում, այսպես ռեինկարնացիա է տեղի ունենում, նրանց համար այդ հին ավանդույթեր նրանցից էլ երևի վերցրել են, բայց բոլոր դեպքերում մեր մոտ քրիստոնեական տեսակետից դա ընդունելի էլ չի, մեր ավանդական եկեղեցու պատկերացմամբ դա մի քիչ ընդունելի բան չի, բայց բոլոր դեպքերում ինչ-որ ժամանակ սկսվելու է և չի է, սկսվելու արդեն։ Հա, ինչ-որ ժամանակ սկսվելու է իրապես, թե հիմա երբ է։ Երբ որ հայը մահանումը Հայաստանից դուրս ու դին բերելը դառնում է պրոբլեմ, հրկիզում են, մոխիրը բերում, այստեղ գերեզմանով ես հանդիպել եմ արտասահմանում, բնակարանում դրած հատուկ նկարը տակը, գեղեցիկ սափորը բերելը նկարը, և այդպես մարդիկ աղոթում են, մոմ են վառում մոտը, խունկ են ծխում, ամեն ինչ ինչ-որ գերեզմանն է սանում, նույնները տեղ են անում։